Բարև սիրելիներս, այսօր հինգշաբթի է ու քանի որ արդեն գիտեք, որ մեզ մոտ ուրբաթ օրերն է գալիս աղբատար մեքենան, բայց այս անգամ ոչ թե ուրբաթ է գալու, այլ շաբաթ օրը, չգիտեի ես, դրա համար որոշեցի մաքրել մեր սառնարանը ու արդեն ժամանակն էր մաքրելու, լավ լվանալու, դրա համար հիմա կհանեմ բոլոր ապրանքները։ Դատարկելու ընթացքում նաև նայում եմ ժամկետները, եթե կա ժամկետն անցած, իհարկե կա ժամկետն անցած ապրանքներ, միանգամից որպեսզի դեն նետեմ։ Ձեզ մոտ կա այդ խնդիրը, որ ինչ որ մի բան սառնարանում ձեր աչքից վրիպում է, այսինքն հետևի հատվածներում է գտնվում ու վերջում դու այդ ապրանքը փչացած հանում ես։ Ու դա այն ապրանքն է լինում, երբ որ սիրտդ ուզել է ու դու խանութից գնել ես։ Ճուտիկս որ մոտս էր եկել, նկատեցիք, որ մի քանի անգամ դուռը փակվեց գլխիս։ Ես սիրում եմ, որ ամեն ինչ իր տեղն ունենա, բայց անկեղծ ասած, միշտ չի, որ դա ստացվում է, մանավանդ երբ որ մեծ գնումներ ենք անում։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը։ Եթե ձեզ հետաքրքրում է նմանատիպ տեսանյութ, գրեք մեկնաբանություններում, ես ավելի հաճախ կնկարահանեմ։ Դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք իմ ալիքին, ցտեսություն։